Ողջույն հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար սպորտը։ Այսօրվա իմ հյուրը մի գեղեցիկ եւ շատ ուժեղ սպորտսմեն է, Սարգիս Վարդանյանը, ով իր ողջ կարիերայի ընթացքում գրանցել է 8 հաղթանակ եւ սա դեռ վերջին արդյունքը չէ։ Դարձել է SCB կարգի չեմպիոն, մարտական սամբոյի երակի չեմպիոն է, ինչպես նաև մարզիչ է, ում սանը Թուրքիայում հաղթանակ է տարել։ Ես ցանկանում եմ ամեն ինչին մանրամասն անդրադառնանք։ Նախ շնորհակալ եմ Սարգիս հյուրս լինելու համար։ Սկսենք նրանից, թե որ տարիքից որոշեցիք զբաղվել սպորտով։ Բարի ձեզ, շնորհակալ եմ հյուրն կավելու համար։ Ես զբաղվել եմ փոքրուց, դպրոցական տարիներից, սկզբնական սպորտս եղել է բռնցքամարտը, բռնցքամարտում ունեցել եմ լավ հաջողություններ, հետո փոխել եմ քինգբոքսինգով, այնտեղ եմ ունեցել լավ հաջողություններ։ Ինչո՞վ է պայմանավորված անցումը, Սարգիս։ Ճիշտ ասած, ես սիրում էի, որ մենակ ձեռքերով չկռվեմ, ոտքերով է կռվեմ, հետո առաջացավ մեջս խառը մենա մարտերը դեպի MMA, հա MMA, բոյդես փռավել էլի, այո այո, որպեսի հասանելի լինի, ու սկսեցի բոյդես փռավելով զբաղվել, տենց խորացա ու խորացա մինչ այժմ։ Հաջողությունների մասին խոսենք, հա Սարգիս, որովհետև մենք բոլորով այս վերջին շրջանում բավականին լավ հաջողություններ ենք տեսնում տարբեր մարզաձևերում։ Այս սկսենք ձեզանից, ձեր հաջողությունները թվարկելով գանք մինչ մեր օրերը։ Իմ պրոֆեսիոնից սկսեմ, որովհետև սիրողականում արդեն հասել եմ հաջողությունների, որ արդեն մութ գործեցի պրոֆեսիոնալ ռինգ, առաջին մենամարտս եղել է թուրք մարզիկի հետ, ու Թուրքիայում եմ մրցել, այդ է եղել իմ ամենաառաջի ու տպավորիչ իմ ոնց որ դեբյուտս դեպի MMA։ Այո, որը տպավորվել է ձեր մեջ։ Ու այդտեղ չէի կարա պարտվեի, ամեն ինչ արել եմ, որ հաղթեմ ու հաղթել եմ հենց Թուրքիայում միանց մոտ։ Հրաշալի բան է, ես պատկերացնում եմ ինչպեսի ապրումներով եք վերադարձել, ինչ հաղթանակը եղել է կրկնակի, կարծում եմ այդ դեպքում, հա։ Հա, ժողովուրդը շատ լավ եղբայրս է կազմակերպել, ճիշտ ասած լավ դիմավորեցին, բոլորի համար էլ հաճելի էր, որ իհարկե հայը կարողանում է ծածանել երագույն դրոշը մանավանդ Թուրքիայում։ Թուրքիայում ինչի կարիքը մենք, դա որ թվականն է, Սարգիս, 2017 թվականներ, հուլիսի 19-ը, հիշում եմ, իմ առաջին մենամարտս էր։ Դուք նաև սաներ ունեք, ուզում եմ ավելի մանրամասն խոսենք այդ մասին, եւ նաև եթե չեմ սխալվում, ձեր սանը հաղթել է թուրք մարզիկի եւս։ Իմ սաներից եղել են, որ հաղթել են թուրք մարզիկները նաև։ Հա, ես ունեմ խմբակ, ես մարզում եմ Վարդանյան Fight Club-ը, հենց ես եմ ստեղծել իմ առնով, բավականին ունենք լավ սաներ, ունենք արդեն աշխարհի երկրորդ մրցանակակիրներ երկու հատ, առաջի անգամ ենք դուրս գնացել միջազգային մրցումների MMA-ի աշխարհի առաջնությանը, հիմա ֆիկարոններով, այնտեղ ունեցել ենք երկու փող չեմպիոն, դա մեծ ցուցանիշ է, ունեմ Հայաստանի չեմպիոններ, ունեմ ռեկորդագիր սաներ, այո, մի խոսքով իմ սաները ոչ մի պրոբլեմ չունեն, էլի։ Որ տարիքից են սկսում հաճախել երեխաները? Հիմնականում 7 տարեկանից, 7 տարեկանից բարձր, միջև մեծահասակ։ Ահա, այսպես։ Գիտեք, ինձ համար չափազանց կարևոր է եւ շեշտադրված այն փաստը, որ մեր երեխաները, մեր եկող սերունդը պիտի միշտ մարզվի, անկախ նրանից, թե ինչպիսի արդյունք ինքը կցուցաբերի հետագայում, դա կլինի արդեն պրոֆեսիոնալ թե սիրողական, բայց որպիսի կտրվեն այդ հեռախոսային խաղերից, որպիսի կտրվեն այդ անհասկանալի առօրյայից, որը կարծես կենցաղ է արդեն բոլորիս համար դարձել, սպորտը մղվել է երկրորդ պլան։ Թեև եկեք նկատենք, որ վերջին շրջանում սպորտը լավ առաջ է գնում եւ զարգանում է։ Այո, անհատական սպորտաձևերը Հայաստանում լավ բարձր արդյունքներ է ցուցաբերում։ Սպորտը, որ ասեցիք, կտրում է մյուս բաներից, հակառակը, ես կարամ ասեմ, հակառակը ավելի օգնում, որտեվ ուղղակի ավելի ճարպիկ է լինում, ավելի ճկուն ես ու դառնում, կապչունի դու կդառնաս ինժիներ, թե ծրագրավորող, կտրում նկատի ունեմ հեռախոսի հետ խաղերից։
Ha, de ավել հավա մարզվես կոփած ամուր լինես, իմունիտետը բարձր լինի, քանզ ասենք էկրանի մեջ աչքերդ վնասես։ Որովհետև հիմա վիրտուալ դարձ դուրս գաս։ Մեր երեխաները հիմա ինչով են զբաղվում, հեռախոսով կռիվ են խաղում, օնլայն կռիվներ են խաղում եւ այլն, որը նաեւ հոկեբանորեն է ազդում եւ հոկեբանները բազմից սանրադարձել են եւ փաստել են այդ հարցը, որ իսկապես փչան եւ նստակյաց կյանքը իսկապես չի կարելի։ Եվ վերջին հաշվով, Սարգիս ջան, եկեք հաշվի առնենք, որ մենք մշտապես պատերազմող երկրում ենք գտնվում եւ մեր ոչ միայն տղաները, այլ նաեւ աղջիկները պետք է լինեն կազմակերպված, պետք է լինեն սպորտային, պետք է լինեն պատրաստված։ Իմ սաներից ես արդեն պատրաստել եմ լավ սաներ, որոնք արդեն ծառայում են հայոց բանակում, բավականին մեծ արդեն բավականին շատ։ Այո։ Ես տվել եմ սաներ, որոնք արդեն պատրաստված են, պատրաստ ու ֆոտ, նրանք արդեն ջոկի երանատարներ են, նրանք ավակներ են արդեն ու ավելի լավ են իրանք տիրապետում, իրանք ֆիզիկական ոչ մի պրոբլեմ չունեն ու ես միտքը ավելի ճկուն է։ Իհարկե, իհարկե։ Ես գիտեմ, որ դու ամուսնացած ես։ Այո։ Երեխաներ։ Այո, ամուսնացած եմ եւ ունեմ մեկ աղջիկ։ Աղջիկ։ Ձեր աղջիկը, եթե վաղը ձեզ ասի, որ ցանկանում ես զբաղվել ոչ այդքան կանացի, որ համարվում է, չգիտես ինչու, սպորտաձևով, ինչպեսին կլինի ձեր մոտեցումը։ Չգիտեմ, չեմ պատկերացնում, ուղղակի իմ աղջիկը մի քիչ նուրբ է, դժվար է այդպես ցանկություն ունենա։ Բայց գենետիկ կոդը ամեն դեպքում չհերքենք, հա, հորից կարող է գալ եւ սեր դեպի, ասենք թե բրոնզկամարտ։ Չգիտեմ, ես չեմ ցանկանա, եթե ես նկատեմ, որ իր ֆիզիկական տվյալները, իր կառուցվածքը, իր բնավորությունը, իր այդ կամայականությունը, եթե համապատասխանում է, ես դեմ չեմ լինի, բայց ես հիմա նկատում եմ, որ այդ դրանք բացակայում է, ինքը ավելի կանացի, ավելի ներբության մեջ է։ Հրաշալի։ Դուք ուզում եմ առանձնացնեք ձեր մրցումներից որևիցե մեկը, որը շատ ավելի տպավորվել է ձեր մեջ, որը շատ ավելի դժվար է ձեզ տրվել հաղթանակը։ Այո, ուզում եմ այդ մասին մի քիչ խոսենք։ Ուրեմն ասեմ, իմ համար բոլոր մենամարտներն է տպավորիչ, բոլոր մենամարտներն է դժվար, հաղթանակները հեշտ չեն տրվում։ Ամեն հաղթանակ ունի իր գինը, ամեն հաղթանակի համար մենք մեծ աշխատանք ենք կատարում, կողքից մարդիկ, որ նայում են, ասում են, հա, դե գնաց գրեց եկավ, բայց դրա հետևում մեծ աշխատանք կա։ Մարզումներ, անդադար հաղթանակ, պարապմունքներ, քաշի գցումներ, շատ դժվար փուլեր է։ Իմ համար ամենադժվարը, որ ես սկզբից ասեցի, հենց առաջի, հենց մենամարտս էր, որ 17 թվականին 17 թվականին, որ ես պետքա առաջի անգամ դուրս գամ մեծ ռինգ, ACB կազմակերպության ռինգ, այդ դա մեծ ռինգ է։ Իհարկե։ Իրադարձություն։ Այո։ Ու ես պետքա մրցեմ հենց առաջինը թուրքի հետ։ Դա դա մեծ պատասխանատվություն է։ Ես մտածում եմ, որ բոլորը ինձ սպասելու են այդ հաղթանակին։ Ու այդ միտքը, որ ես սպասում եմ, որ պետքա ես անպայման հաղթեմ, ինձ տանջում է, ես ես չեմ կարողացել հանգիստ քնեմ, հանգիստ զգամ ինձ։ Այո, այո։ Դրա մասին ես շատ եմ մտածել ու մենամարտի ժամանակ ես կարող եի ժամանակից շուտ վերջացնել, ուղղակի ես այնքան զգուշությամբ եմ մենամարտը, որ ինչ որ միտեղ ես բաց թողում չանեմ, որ մենամարտը չտարվեմ էլի, բայց ես մենք հատեց... այդ կադրերը հիմա դիտում ենք, մեր եթեր մեր հեռուստադիտողները ունեն հնարավորություն տեսնելու ձեր այդ մենամարտը։ Լավ, Սարգիս, իսկ ձեր խմբակում աղջիկների հոսք ինչպիսին է, ունեք աղջիկներ? Այո, աղջիկներ էլ ունենք, մարզվում են մեզ մոտ։ Այո, արդեն մասնակցել են մրցումների։ Այո, աղջիկները հիմա որոշակի ժամանակ դադար են տվել, բայց նորից էլի վերադառնալու են իրենց մարզումներին։ Ինչով է պայմանավորված դադարը? Դե հիմնականում մեր Հայաստանում նենց է դասավորված, որ սովորում են, աշխատում են, նաև այդ աղջիկները, բայց աշխատում են։ Մենք ունենք այդ խնդիրը նաև տղաների հետ կապված, Սարգիս։ Այո, եղել է ժամանակ, ես էլ եմ տենց պրոբլեմի արժև կանգնել։ Եթե չեմ սխալվում, դուք դա նկատի ունեք, երբ նկարահանվում եք սերիալներում, թե ոչ միայն դա։ Չէ, մի ժամանակ կա սպորտսմենի համար, մի ժամանակ է գալիս, որ պետք է ընտրություն կատարես, կամ աշխատանք, կամ սպորտ է, էլի։ Եթե
bolor sportsmenere ka haskana, ete sportov e zbavum, uren petka pahpanes et rejime, sndakarkh, kaunakarkh, amen inch. Marzumnere. Ha, isk menk portsum enk hamateghel, ashghateynk, naev marzvenk, bas tes chi linem eli professional sportum. Professional sportum du petka bolor chapanishtene apahoves, vor karnas artyunk tsustas. Da er pacharo vor duk tovesi. Yes, sa, yes yerkar zhamanak enthatelem et zut et աշխատանքի պատճառով ու մեր Հայաստանի պայմաններից ելնելով այո գիտեք սա թեմա է որին ես մշտապես կարծես թե անդադարնում եմ որ մեր սպորտսմենների համար պետք է ստեղծվի այնպիսի պայմաններ որպիսի սպորտսմենը չմտածի կենցաղի մասին սպորտսմենը պիտի մտածի իր ռեժիմի իր պարապմունքների մասին ցավոք դեռևս մենք չենք ասել այդ աստիճանին որ կարողանանք ապահովել սպորտսմենին լիարժեք ամեն ինչ որպիսի նա չշեղվի ճանապարից ցավոք դա շատ վատ թեմա է հայաստանում ցավալի թեմա Սարգիս այո հայաստանում շատ վատ վիճակում է գտնվում սպորտը չնայած նրան որ արդյունքներ են ցուցաբերում այո պետք է արդյունք ցուցաբերող մարդկանց կամ ընդհանրապես որ պատրաստ է հետագայում արդյունք ցուցաբերի տենց մարդկանց գոնե ուշադրություն դարձվի որ ապագայում Առաջ գնան, իհարկե, իհարկե համաձայն եմ ձեզ հետ։ Սպորտը վատ բան չի, մարդիկ սպորտով ավելի մեծ քայլեր են անում, քան մարդիկ ուրիշ բնագավառներում կամ քաղաքականությամբ կամ ավելի սպորտը պարտադիր բան է։ Ես չեմ հիմա պատկերացնում ինչ որ մեկին քաղաքականությամբ կամ բան մարդկության դեմը Թուրքիայում կարանա ինքը դուրս գա այդ մեծ հոց բազմության մեջ ու հայկական դրոշ ծածանի։ Ու շատ հեշտ հանգիստ դա մարսելի գնա, այտենց չի դժվար է։ Իհարկե, իհարկե Սարգիս, միանշանակ համաձայն եմ ձեզ հետ։ Միանշանակ եւ ես եւ մենք բոլորը շնորհակալ ենք ձեզ եւ ձեր նման սպորտսմեններին, ովքեր դա արել են եւ դեռ պիտի անեն մեզ համար։ Դա միայն ձեր հաղթանակը չի, դա նաեւ հաղթանակ է բոլորիս համար։ Սարգիս, խոսենք ձեր ապագա ծրագրերի մասին, հա մի փոքր։ Ապագայում ինձ մենամարտ է սպասվում Աբու Դաբիում փետրվարին։ Ես հիմա արդեն սկսել եմ իմ մարզումները, պատրաստվում եմ այդ մենամարտից։ Ու այդ ասեմ, այդ օրգանիզացիան, այդ կազմակերպությունը բարձր ռինգ է, բարձր տեղ է։ Ես արդեն այդտեղ մի անգամ մրցել եմ։ Սա հիմա փետրվարին պետք է նորից էլի գնամ, կպնեմ այդտեղ։ Այո, ես ձեզ հաջողություն եմ ցանկանում, մենք անպայման կհանդիպենք կրկին։ Իսկ օրեկան քանի անգամ եք մարզվում դուք, որպեսզի այդ մրցումներին արդեն լիարժեք պատրաստ ձեզ համարեք։ Օրեկան երկու անգամ, այդ առավոտյան եմ մարզվում, այդ երեկոյան։ Դժվար չի։ Դժվար է, պրոֆեսիոնալ սպորտը շատ դժվար է։ Ամեն դեպքում պետք է։ Սարգիս, իսկ երբ հաղթանակած վերադառնում եք Թուրքիայից, Իտալիայից եւ այլն չթվարկեմ, պետական մակարդակով ինչպիսի մոտեցում, ինչպիսի ուշադրություն է լինում։ Պետական մակարդակով ոչ մի ուշադրություն չի լինում։ Փաստորեն։ Ցավոք սրտի չի լինում, ասեմ ավելին, ընդհանրապես ոչ մի դեռ շնորհակալություն չի լինում, որ հայ տղան կարողանում է դուրս է ծածանել Հայաստանի դրոշը։ Թող տեսնեն ինչ հանդիսատեսի առջև ենք կրվում, ինչ հոց բազմության մեջ ենք կրվում ու կարողանում ենք բարձր պահել հայկական դրոշը։ Բայց այնուհանդերձ սեփական երկրում չարժանանալ ոչ մի գովեստի խոսքի, այո։ Ցավոք սրտի, տենց է, շատ վատ է, շատ։ Իսկապես ես նման խնդիր տեսել եմ, ոչ միայն լսել եմ մեր սպորտսմեններից, այլ նաև ինքս տեղյակ եմ, որ չգիտես ինչու սպորտի նախարարությունը, մշակույթի կրթության սպորտի գիտության այդ ամբողջ ծավալի նախարարությունը կարծես աչքաթող է արել մեր սպորտսմեններին։ Լավ, վերջապես այս հարցը պիտի լուծվի, վերջապես հարթակներից, տարբեր հարթակներից, տարբեր լրագրողներով մենք բարձրաձայնում ենք խնդիրը եւ արդյունքում ոչ մի արդյունք։ Նաև դուք որպես սպորտսմեններ խոսում եք այդ մասին եւ կրկին ոչ մի արդյունք։ Հանգուցալ լուծում է ելքը, ինչպես եք տեսնում։ Ելքը այն է, որ պետքա սենց համակերպես դու քեզանով կարողանաս բարձր պայես քո երկրի պատիվը։ Բայց դեսեք քիչ առաջ մենք դուրս գաս երկրից, գնաս ուրիշտեղ։ Այ հենց դա է խնդիրը։ Դեսեք քիչ առաջ մենք խոսեցինք կենցաղը շատ անգամ լավագույն մարզիկներին խեղդում է եւ նրանք ստիպված գնում են աշխատելու եւ մենք կորցնում ենք լավ սպորտսմեն, մենք կորցնում ենք
Եվս մեկ անգամ Հայաստանի դրոշը բարձրացնելու հնարավորություն։ Հետևաբար կամ հանդես են գալիս այլ դրոշի տակ, և հետո ցավով և ափսոսանքով ասում, որ մեր մարզիկն է հայ է, բայց ուրիշի դրոշի տակ է մրցում, բայց չէ՞ որ հիմքը գալիս է հենց մեզանից, մեր պետությունից, մեր կառավարությունից։ Մենք ունենք լավ մարզիկներ, որ դրսում են հանդես գալիս։ Եվ բոլորովին մեղադրելու չի։ Եղբայրն էլ կենցաղային պատճառներով սպորտը թարգեց։ Ես սկզբից ասեցի, կա գալիս է տեկվանդոյիս, օլիմպիական ոչ, հա։ Լավ առաջ էր գնում, լավ առաջ կգնար, լավ արդյունքներ ցույց կտար։ Այո, այո։ Մի գալիս է մի ժամանակ, կամ սպորտը, կամ պետք է աշխատես, ու սպորտով էլ մեր պետությունը այդքան լավ չի, ոնց որ չի սիրում էլի սպորտը, սպորտին այդքան տեղ չեն տալի։ Այո, գիտեք, սպորտով ասեմ, որ հենց սպորտսմեններն են բարձր պահում այդ դրոշները, հենց սպորտսմեններն են մեծ հանդիսատեսի ցույց տալիս քո երկրի մասին։ Երկրներ կան, որ չեն ճանաչում Հայաստանը, բայց սպորտսմենները բարձրացնում։ Այո, այո։ Չեմ կարծում, ասենք, այլ դրանից լավ, մաքուր, ճիշտ քրտնաջան աշխատանք հատա պահանջում, սա ցավալի գործ, դժվար գործ է։ Ինչ, որ ճյուղն է ավելի լավ, էլի, ասենք, որ սպորտին չեն բանանում։ Հուսանք, որ մեկ օր կգա, երբ մենք այլևս այս թեմային ընդհանրապես չենք անդրադառնա, որովհետև խնդիրը կհամարենք լուծված։ Որովհետև էս ամեն ինչը գալիս է նրանից, որ ամեն մի նախարար, ամեն մի ղեկավար չի համապատասխանում իր պաշտոնին։ Սպորտի նախարարը սպորտի հետ ընդհանրապես կապ չունի, չգիտեմ, ինչ որ մշակույթի նախարարը Հիմա այդ ամբողջը մեկ տեղում է, սպորտի գիտության կրթության մշակույթի նախարար։ Որ ամեն մարդ զբաղվի իր գործով, շատ լավ կլինի։ Մեր հիմնական խնդիրներից է դա եղել։ Մարդիկ չեն հասկանում գործերից, բայց այդ գործերում աշխատում են։ Գոնե հասկացողին լսեն։ Իդեմս մեր սպորտսմեն տղաների։ Հուսանք Սարգիս, որ խնդիրը իսկապես լուծում կստանա և մեր տղաները, մեր մարզիկները կգնահատվեն։ Կգնահատվեն ոչ միայն խոսքերով, այլ կգնահատվեն նաև, ինչու ոչ նաև ֆինանսապես, որովհետև մարզիկը պիտի ապրի, պիտի պահի իր ընտանիքը, պիտի կարողանա հետագա գործունեությունը ծավալի։ Այո, հույսով ունենք կգա ժամանակ, որ մեր այս ապագա սերունդը արդեն այս խնդիրներին չի հանդիպի ու իրանց համար արդեն ավելի լավ կլինի։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում ևս մեկ անգամ և խաղաղություն մաղթում մեր հայրենակիցներին, ինչու եմ այս թեմային անդրադառնում, որովհետև այս պահի դրությամբ մեր Արցախը հայությունը գտնվում են շատ ծանր վիճակում և հույս ունենք, որ խնդիրը շուտ և ճիշտ ուղղությամբ կլուծվի։ Հուսանք ամեն բան լավ կավարտվի։ Այո, մաղթենք մեր երկրին խաղաղություն, ամենակարևորը հիմա դա է։ Այո։ Թող սպորտը մնա, ոնց որ ասում են, երկրորդ պլանում, բայց հիմա կարևորը խաղ լինի, ոչինչ թող ուշադրություն չդարձնեն մեզ։ Ամեն դեպքում մենք էլ մեր կողմից մեր դրոշը բարձր ենք պահում, միշտ… Մենք էլ մեր կողմից ենք հաղթանակ դեմ, այո։ Խրախուսում ենք մեր տղաներին, ավելի լավ պատրաստվում ենք մեր բանակին, մենք էլ ավելի ինչով կարող ենք կօգնենք մեր երկրին ու ասում ամենակարևորը հիմա մեր ամենակարևորը մեր հայ զինվորն է։ Իհարկե։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Շնորհակալ եմ, որ գիտեմ, որ մարզումներից մի փոքր ձեզ ուշացրել եմ, որ դուք անգամ դա թողեցիք և եկաք։ Հուսամ իսկապես մենք խնդիրները կլուծենք, այսպես կհանդիպենք, կխոսենք, կբարձրաձայնենք և մեր խոսքը վերջապես լսելի կդառնա պատկան մարմինների համար։ Այո, իհարկե, ինչու՞ չէ։ Մենք միշտ պատրաստ ենք դեպի լավը համագործակցել։ Այո, իհարկե։ Այսօրվա համար թերևս այսքանը, կհանդիպենք, խոստանում եմ։